Ողջույն։ Ողջույն։ Բղավում եմ, որ քամին չխանգարի։ Շուտ նկարեմ, քանի ձեռիցս չի փախցրի կամերան։ Հա, սարսափելի քամի է։ Մեկ էլ կանգնում ա լրիվ քամին, հետո մեկ էլ ուժեղ խփում ա մի անգամից, անսպասելի։ Դրա համար մի քիչ վտանգավոր է։ Երեք Սուրենյանցը բոլորին զգուշացրել է, դե քանի օր է արդեն, որ շատ ուժեղ քամի է լինելու։ Դե ուժեղ է։ Այն օրվանից ուժեղ չի համնայն դեպս, էլի նույն ձևի է։ Էլա որ չգիտեմ։ Այ։ Շատ ուժեղ։ Եա, դու այն օրը պատանից չես նայել դրա համար։ Այն որ ես զարմանում էի։ Որ օրը։ Բնի վրա ագրավի։ Ոնց ամանում սենց սարկած։ Արմ, բայց տանն էլ է զգացվում, այդ վզոցը, նենց ուժեղ է այսօր։ Լավ, ես գնամ մի հատ գործ կա, հետո երեկոյան ճաշից հետո դուրս կգանք, հիմա մի հատ հիմնարկ գնամ։ Կարող է քամին էլ դադարի, հույս ունենանք։ Գնանք, հա։ Ինչ քիչ են մեքենաները լնայ։ Հա, քամին տարին է։ 2:30 է, դե գնացի, տենանք ինչ կլնի։ Հաջողություն քեզ։ Հարարատը համարեց չկա։ Այս ռոպեին համարյա կտրվեց քամին, իսկ որ տնից դուրս եկա այդ վարկյանին ուզեցա հետ մտնեմ տուն, ուժեղ էր։ Պես հեչ նրա հետ համեմատած Սրանք վտանգավոր չես, մեխանիզմները, ես քամուն։ Դավիթի ասած գործերին հաջողություն, 4:30 5:20 պակաս։ Ես աճարանի մոտ եմ կանգնել, հեսա կմտնեմ աճարան։ Գնացինք։ Բաբաջանյանն է դեպի Ավան։
Cevap բռնվել ճյուղից գնայք այս կամերան է ձեռից ես փախցում իստումա բնի մեջ ձակեր կան ժամանակ առ ժամանակ գալիս տուգում են Հələ կան, թե չկան Խորն են երևի, չեն երևի ձակերը Լոխ ծիրանը Դե մասիվն ուշա չէ, ավելի ծաղկում Քաղաքում պրծնում աստեղը սկսվում է Բայց զարմանալի է, չէ, որ այդքան նեժն է ծաղիկները, այսքան չի փոքրում տերևները Հա, մեր գործի տեղից Հոսան ասեց Գաշոյան փողոցի վրա Են եկեղեցու մոտերը Տանիքը փոքել Կարող եմ յոտ գնանք նայենք Գնանք Դարել ենք Շամշան ենք դարել այ մարդ Իշում ես ասա ետ 5-րդ զանգվածը որ նկարեցինք մի անգամ Այդ կողմերն ապրում Է որ Երևանի ամենաբարձր շենքը ասեց որ նա ոչ լուխտ չրտում Չէ՞ Երուսի սարքամ է Դե 16 աստիճան է, այս քամին աղբակի ծրտասում Թեքվենք ժուղային Փողոց այս առաջի զանգվածում ենք Մինչև հետել դե որ փողոցը չգիտեք առաջի զանգվածում ասում եք նանսեն ու դժվար թե սխալվեք Հիմա լրիվ դադարեց կամին զգում ես Տենց է էլի բաներով է Պարիվներով Բայց հայերեն ոնց է պարիվ գրեք էլի Այս տաքսու պարկն է Են հիվանդանոցն է Գրիգոր Լուսավորիչ Ես էլ ջուղային դարով Սաֆարյան Վերևի հարկերը ֆարգա է կպցրած հիվանդանոցները Դες անկապ բաներ են կպցնում դրա համար էլ փոկվում էլ Տենաս էդ ինչ տանիք է եղել որ տենց փոկել է քաղաքում Երևի միակ դեպքն է Դե вообще եթե կենտրոնիչն կզգաս տարբերությունը կամիում Հա, կետը ես էլ այդ մտածի, կետը բարձր է Ստեղ թեքվենք Գյուրջան Հիվանդանոցը այս կողմից Այստեղ թեքվենք այս փողոցը հիշում եք Մինչև նոր զովքը, են մեր նոր զովքն է Քոչարյան փողոց Այս հիվանդանոցում է, գիտես, մեծ ռիմոնտ են անում մեջը ու ասում է այդ կովիդը վերացնում են, որպես կովիդի հիվանդանոց Մեծ լինելու է
Սովորական հիվանդանոց։ Այդ որտեղից գիտես, Հոսոնաս։ Չէ, Մոնիկա։ Մոնիկա։ Ռեյտեր կա, BBC կա, Մոնիկա կա, չէ, Հոսո կա, տարբեր լրատվական միջոցներ, լրատվական միջոցներ, ԶԼՄ, ես ինչ է, ես բետոններս ընշարել եմ, ես գազի խողովակի համար է, ես մի հատ բարակ խողովակը, իսկ կարող է հանել են ընդհակառակը, հա, կարող է հաստը եղել հանել են, հա, բարակը մնացել է, Ապիևը դարոգը, հիմա ստեղ ոչ թե են կողմ են գնում անայ ջան, այլ էս կողմ են գնում, այսինքն չորրորդ մասիվ, հա, սա գիտես որ փողոցն է, Գյուլի Կեխվյան, են մութ տարիներին ստեղ փուր կար մի հատ էս կողմերը, հացի էր գալիս, հացի էր գալի որն է, մենք իշեր էդ փուրում եմ անցկացրել, ուղիղ, Ույ, հա, միակողմանի հանդեղ, չավես կանան չէ, չէ, լավ են ապրում ես երևանցիները, հա, նսել են սովետական 5 հարգանի է, 4 հարգանի է, չէ, սաղ մասիվով սկզբից սրանք սարքեցին։ Կցակառույց են սարքել, ծակով։ Միական բուրջ շենք։ Այո։ Դա էլ այդ կցակառույցի տանիքով պետք է սարքի իրանք, չէ, պարզը։ Դեսեն այգին էր, հա, հոսայի այդ մտանք, սա չնկատեցի։ Աչ պետք է թեքվել։ Դե որ ասում ես թեքվենք, անայի ջան, ինչ ասեմ։ Շոյանով շարունակում ենք, ստեղ մի օր իշում ես են, անձրևոտ օրեր եկանք, այսա գնանք կասեմ, ես ես բանջարեղենի խանութը մտա նկարեցի, դու ես դեղատունը մտար, հնդեղ նոր զովքեր չմտանք, են անկյոնում էլ ագորանը, չէ, մերոնցից, ով էր, չեմ իշում անունը, ինքը գրես թարգմանությունը ինչ էր նշանակում, հունական խոսք էր այդ ագորան, այս չեմ իշում, են կողմերը կռազի պարկ և այլն, իսկ մենք Գալշոյանով ուղիղ կշարունակենք, ես մեկը Միկոյան փողոցն է, մեծ շենքեր վաճառվում էր, նոր շենքեր? Հա, նոր կառուցած 2 հարգանի, բայց բավականին երկար շենք։ Գալշոյան փողոց նորից դեստեղ ըստ Հոսոյի ասելու կամ Միկոյանը կամ Գալշոյան սաղ փողոցները 5-րդ զանգվածում Ոնց որ մեր մոտ նանսն, հա? Մենք ստեղ եղել ենք Արմեն, ման ենք եկել մեկին։ Դո մենք որտե չենք եղել, այ անայդ։ Ես այդ 14 հարգանի շենքերից է 5-րդ զանգվածի Այստեղ արենք է, եկեք ես ուղղությամբ մի հատ գնանք Հələ ես վարոտեկը ոնց է ցնցում, տանում բերում։ Սաղն են սարքել ոնց որ նաֆ նուֆը։ Դժգոհ ես։ Դե բա ասենց սարքում է, որ պոկի է տենց արագ քամուց։ Այստեղ քանդակագործ է ապրում։ Մենք չել գնանք
Ես այդ թափասներից է ինձ թվում արդեն։ Հա, բա ինչ է։ Էնա մի հատ էլ բարձրահարկ, մի հատ էլ լուսին։ Ենա վերևը, տես։ Էս շենքն է, հա, պաստորեն։ Հա, վերևից, տես։ Ուժս։ Ոնց է շարժվում են ժեշտերը։ Հա։ Ահ, կողքը, տես, Արմեն։ Ուի, վտանգավոր էլ Արմեն։ Բա, այսպես վտանգավոր գործ է մեր մոտ, անայդ, գիտես հեշտ է, էլի։ Էս այմարդ, բերը սաղստը թափել է։ Տխուր է։ Да. Ես տենաս պետությունն է սարքել այդ կրիշը, կրիշ չի եղել ես շենքին, սա նոր է սարքած, հա։ Հայլուն ժեշտը։ Սրանք սաղ ազբեստ էին։ Հələ նայի են աստիճանի կողքի պիրիլեքը ոնց է կոտրել, լավը մարդ չի եղել։ Իսկապես ամարդ, հա։ Բայց հոսան ասմերի շոր մեքենաներ է ջարդել։ Մելավ գնացինք։ Իմիջելուց YouTube-ում կլնի, գիտես չվայմեցի։ Շամշան, մամշան նկարած կլնեն։ Դե լավ, նույն ձևի հետ գնանք։ Ընդեղից կարանք մի անգամից դուս գանք։ Մենք ինչ-որ շատ խուճուճ եկանք, ստեղարենքով եկանք։ Ես աստեղել են դասավորել արդեն։ Ժողովուրդ այմարդ։ Ասորեն, նայ, ես շենքն է, պոկել ասախ։ Իսկ ես մեկը նույն ձևի է, սա մնացել է, չի պոկվել։ Լրիվ նույն շենքից է, նույն տանեքից պետք է լինել։ Դու մտածում ես։ Դե, ինձ թվում է։ Սա կարող է Ալումինիա չեմ տենում, բայց… Հա, այդ ալումինիը ես էլ չտեսեմ։ Բայց նոր սարքած է, ուրեմն այնտեղ կեսը ալումինիա, այն մի կեսը ազբեստ է։ Չեմ անձեզ երևում է, թե չէ։ Այն շենքներ պաստորը։ Ու սենց գնանք դուս գանք կենտրոնական փողոց։ Էն է եկեղեցին է անդ։ Դուս են գալի եկեղեցու փողոցը։ Էն տենում ես են սարի վրա։ Դա գիտես ինչն է։ Էն Սոչիի ավարիայի ուշադրությունն է։ Ինչ են ստեղծել։ Չգիտեմ արդեն ինչ են ստեղ դրել, բայց մենք մոտեցել ենք նկարել ենք մի քանի անգամ ընդ որում Եկեղեցու տարածքի վրա է, հա, դրված, մի քիչ ներքև։ Հա, հա։ Որտեղ հիշում։ Սես ցուրտ խամի սառը չներ կարել էր մի հատ եկեղեցի մոտենալ, չէ՞։ Բայց այս քամուն անիմաստ է երևի։ Այս երևի թաղում է թե ինչ է, հա, իսկան մեքենայը։ Անիքի դա ավրոջ։
հանգիստ։ Այս Գալշոյանն է, իսկ այս մեկը Միկոյան, թեքվենք Միկոյան։ Այստեղ ենք ասել հետ։ Այստեղ միտեղ էլ են դիագնոստիկ կենտրոններ, չէ, որ եկանք քեզ ստուգեցինք, ես էր։ Չէ։ Ներքև էր, չէ, անցոր ավելի։ Այս գայիները հետաքրիր է, նկատել ես, սաղ երիտասարդ տղաներ են, կազմը փոխել են։ Այս են նախքին Sheldon ռեստորաններ։ Այս էր, չէ։ Էй գիտի Կովիդն էլ ոնց էր անցավ, անայդ։ Թու։ Այսինքն բայց կրում են երկրորդ ինչ-որ ուրիշ բամագար։ Հա։ Հոսա Դավիթ Բեկը պետք է լինել, եթե չեմ սխալվում։ Փողոցը։ Ասել են նախկին ռադիոտեխնիկան եւ այլն։ Են մարդն էլ որ ասեց, են կոմա 6-րդ զանգվածի շենքերն են։ Ստեղ 5, ստեղ 6։ Ես էլ ձեզ հետ սովորում եմ։ Ու հասանք Միասնիկյան պողոտա։ Անետ, ասում եմ, մի հատ հարմար տեղ ելնի, ստեղ ամեն տեղ չի, որ կարելի է կանգնել էլի, ու ծիրաններ ելնեն, իջնենք մի հատ էլ նայենք, երևի վերջի անգամ ես, մեկ էլ մյուս տարի կտենանք, բայց տենանք որտեղ հարմար կլինի։ Ծիրանի ծաղիկները բոլորը քամին քշեց, պոկել էր երևի։ Ես ինչ ծառա Արմեն, գիտես։ Ինչ-որ խանձոր էր։ Ենա ծիրանները քյաչալ են։ Հա։ Այդ քամին չէ, ստեղ տաք ավելի։ Հա։ Մնաց վաղը գնանք մեր այգիում, ծիրանին հրաժեշտ տանք։ Աբովյան փողոց 7:30 է, արդեն նայում եք մթնում է։ Ու կորյունի հետ խաչմերուկը։ Աբովյանի վրա ենք։ Այ ընդեղ են բակը եթե մտնենք, Դերենիկ Դեմերշյանի տուն թանգարանն է այն կողմը։ Ընդեղ բժշկականն է, ու հիմա ներքև ցույց տամ, այս տեղը հիշում եք, ստեղից Արարատն է երևում։ Այ հենա։ Քիչ առաջ որ գնաս ավելի լավ չէ։ Էս այս նկարենք, հետո առաջ կգնանք։ Անայդ ասում առաջից ավելի լավ կերևա։ Սա երևի Աբովյան փողոցի վրա միակ հատվածն է, որ Արարատը երևում է։ Այսպես մի հատ լավ հաստ կաբել ու Արարատ։ Այ միջալոց շփոթել էի։ Դերենիկ Դեմերշյանի տուն թանգարանը այստեղ է։ Այ են շենքի առաջի հարգում է։ Այս անի կողքի շենքը, որ սարքել են, Ակել է։ Պաստորեն ահագին շենքերին զրկեց այդ տեսարանից Արարատի։ Օրինակ ես Արմեներգոյի շենքը, այդտեղից հաստատ կխանգարի արդեն։ Մի խոսքով Երևանը Արարատով
Բարձրահարկ շենքերի համար չի։ Կամ էլ թարս, այնքան պետք է բարձրացնեն, որ ամեն մեկը տենա։ Այն մնացածները չտենան, հետո ավելի բարձր։ Թող լինի, բայց ոչ կենտրոնում, էլի։ Դե հետո Առանցին թաղամասներ լինի բարձրահարկ շենքերից։ Մի քիչ ծայրամասերում։ Բայց պետք է որ իրարից հեռու թողելն էլի։ Սա Հայաստանը դատարկ եկել ենք, լցվել ենք բարձրահարկերով։ Հասանք Իսահակյան փողոց, անցնում ենք Իսահակյան փողոցը, Բայց այստեղ անհամեմատ տաք է, չէ։ էլ մի ասա ես, 5-րդ զանգվածը, հա, Երկրորդը այդքան ցուրտ չի, այնտեղ ոնց որ ձմեռը լինի։ դե նենց է որ տպավորությունա ուրիշ քաղաք ենք եկել։ Ես երազում էի մուշտակի մասին այնտեղ։ Ցուրտ է։ Արի մի հատ դեպի մետրո գնանք։ Այս խանութները, այս տննակները, որ սարքել են անտաղանդ մարմարից, այսինքն մարմարը ինքը հոյակապ մարմար է, բայց ներսի համար վերել դուրսը շարել են, ունենց ույդյուտնևի չի, էլի չէ, այս կողմը։ Օրինակ նայի, գեղեցիկ, ակուրատնվի, Այն կողմերից եկանք, այս կողմեր կգնանք։ Բայց այս շենքը նենց եմ սովոր է անունը Դեբենհամսի շենք։ Տարերն են պոկել են, տես։ Վրեն գրած էր, չէ շենքի դեպ։ Վերևը։ Հա, երևի ես դրա համար էի անընդհատ Դեբենհամսի շենք ասում։ Ես էլ պարֆյումերը մեր ծանոթ են անդեղը Արտուր ջան ընկերդ հենա իրա սենյակում ես մեկն էլ եկավ իհարկե խանգարեց, փակեց Ողջույն, Արտուր և Գոհար Եվ Գոհար Բոշինի, լավ երկար մնաց Բոշինին Բարև ձեզ, ոնց եք Այս վերջի խանութն է այս շարքում Բայց հետաքրքիր էր, որ այդ 5-րդ զանգվածում այդ ցրտին այդ քամուն կեռնեխը երգում էր։ Ուղղակի նես ցուրտ ու քամեր անհույս էր, ես սկսեի կեռնեխի ձեներ բռնել այնտեղ։ Երիտասարդական Ես էլ չէ, ինչ անտաղանդ, ես ինչ է Ես ուղղակի ապշելու է, էլի, որ ժամանակին մեկը թույլատրություն են տվել Սենց ժեշտերով, մեշտերով բերելա Մեղ չէին այ մարդ, ես ճարտարապետները այսքան նախագծում էին Ստեղ հատուկ տարածք էր Ինչ տարիներ ենք ապրել անայդ Չէ, ավոր սխպես ես կդեմ
Տենաս հիմա զեղ չենք արդեն սենց հիմարություններից, թե հլը։ Դե ոնց զեղ չենք, այդ բալկոնը չտեսար, երեք դու էիր նկարում, ես վերջերս են սարքել։ Այդ Էլենի գլխին, չէ։ Բայց չկար ինքը։ Դու հիշում ես, չէ, մեր Կարինեն, մեր դասարանի։ Չկարողացավ, այո, Բաքում Պաչկամբին ինչ։ 5-րդ հարգը Պաչկամբը մեծացնի, բոլոր 4 հարգը մեծացրած էր, 5-րդ ինքը չկարողացավ։ Հələ Մեշյանի հետ էլ մի կուրսից էր։ Մի խմբից էր։ Պրիվետ Կարաջան։ Ողջույն։ Չէ, չեմ նկարում։ Հանգիստ գործ արեք։ Այս Ուրարտուն ինչ-որ մի տեսակ տխուր խանութ է, չէ՞, ուրախություն չի առաջացնում։ Բայց ինչ ուզես կամ չէ։ Հələ ստենայք էլի, ստեղից են դուրը չես կարում տենաս։ Այս պանիկ են սարք է մի հատ։ Ինչ է, երևի խանութ է, հա, էլի։ Մի հիմարություն կլնի էլի։ Սես մի բան էլի։ Հասելի կարի իչնենք նայենք ինչ է։ Կարծում ես արժի։ Ես երևի նրանց հետո ենքան տերափոխվել։ Հա, էլի բջիջայինի։ Ես ուղակի հանելուք է, մրտ, ես կան բջիջայինի բան, որ ծախում են։ Են ստոր գետնյայում էլ է, սաղ է սա։ Վերևը, մեդինսիտուտ է ստոր։ Մեդինսիտուտի, հա։ Ուժս։ Ինչ մի կարևոր խանութ է, որ վերել եմ ասենց խաչում։ Չէ, սա ընգերա ունեց է սարքել է, հիմա վարչով է տալի պարշի։ Գնացինք։ Ուրեմն մեր հաղորդման համահեղինակից իմացանք, որ ստեղ Անդրեասյանն ապրել։ Արմինե ջան, ողջույն։ Մեր համահեղինակն ես։ Ես գիտեի, որ ես կոմերն, հա, ինչ-որ միտեղ, բայց կոնկրետ շենքը չգիտեի։ Մի քանի ինձ թվում է մի երկու հոգի էլ են գրել, չէ՞։ Մենակ Արմինեն չէր։ Հա, դե կարևորը Արմինեն էր գրել։ Արմինը, բայց մի քանի սխալ բաներ ես գրում, ես այդքան ժամանակ չունեմ, որ գրեմ, բայց կինոստուդիայի տեղը ինչ-որ լողում ես, լավ չես հիշում։ Ու ինձ հետ այդ հարցով չվիճես, սաղմանկությունս տեղ անցել։ Երևի վերջ մնացած։ Դե մի հատ մի բան էլ ասեմ, որ չես հասցնում կոմենտներին պատասխանես արդեն քանի օր է։ Դե գիշերը այսօր 5-ին ես քնել։ Այսօր հերիքշի 12-ին տուն եկանք պետք է անեի, հələ։ Դու գիտես ինչ էր, մեկ էլ սկսեց ֆլեշկայից կոմպյուտերի վրա չընկնել այդ գծածս։ Լցվում, կես ժամ հետո տալիս էր, որ ինչ-որ զբոյ եղավ, աղբեր, կներես մի հատ թազուց արա, էլի։ Մի հատ էլ արեցի, էլի նույն բանը գրեց։ Երրորդ անգամ նոր մի խոսքով 5-ին պրծա այդ պատմությունը։ Այսինքն վիդեոյից տեսակ էլի։ Հիմա այդ պայմաններում, հայեր ջան։ Կոմենտները կարդում եմ իհարկե, բայց չի լինի անայդ, ես սրտիկներ դնեմ, ժողովուրդը իմանա, որ հաստատ կարդացել եմ, դրանով ավարտենք։ Հա, բայց որ սկսում եմ տենց մեկ էլ տենում եմ այս մեկին մի հատ բաց չպատասխանեմ, չեմ պատասխանում, սրտեր եմ դնում մենակ, հələ որ կոպիտ է, ու իրանց չասեցի, ինձ ասեցի։
Coffee House, հույսով եմ երաժշտությունը չի լսվում։ Իշն ասած այդ Տերյանի այդ խաշմերուկին ինչքան մոտեցանք, այնքան ցրտեց։ Քամի սկսվեց նորից դրանից։ Հենց որ այդ ուղությունից շեղվենք, սենց մի կերպ դուրս գանք Իսահակյանի արձանի մոտ, այնտեղից էլ բարձրանանք մեքենայի մոտ, մեքենայով էլ բարձրանանք Գայի պողոտայի մոտ։ Գայի պողոտա, ինչի մոտ։ Լվովյան էլի նկատի ունե։ Աջան։ Այստեղով չանցնենք էլի։ Այդ ինչ տեղով։ Այդ են ռեստորանչիկն է, չէ։ Բայց փակ է այդ ռեստորանչիկան այդ։ Հա, լրիվ փակ է, ինչ է եղել։ Ծիրանի էր կոչվում իմիջալոց էլի։ Այս մեծ ծառ էր Ծիրանի, շատ մեծ։ Հա։ Մեկն էլ ներքևը արդեն Արդեն ծաղկե պրծել է Ծիրանի ծառը։ Հեսա մի հատ էստե կար Ծիրանի ծառ։ Հա, էստեղի։ Հա, էս նայեք Ծիրանը լրիվ կանանչել է, հա։ Զոր լավ մանգանք ծոգոլ էլ կգտնենք սրա վրա։ Կարելի է ես մի բուտկայից հարցնել, ինչի է փագստը։ Դե հետո անցնելու ենք, այն մի բուտկեն ինչ իմանա։ Հա, ես լրիվ մթնեց։ Ահա։ Այս ռայոնի թաղապետը այսքան տեղը լավ փողեր է աշխատել, չէ՞։ Այս թույլատրություններով, բանով ձեռը այգի է անգել։ Երանիցել է։ Այնտեղ շատրվան կար, վերեն սրճարանա, ինչ է եսիմ։ Բուտկայա դերած։ Ես նորից բացվեց։ Հա, ոնց որ թե ինչ որ երաժշտություն է լսվում այնտեղ ներսը։ Բայց մարդ չկա։ Գներն էլ դրած է ինչ որ։ Հա։ Այդ հետաքրքիր է, ինչ որ մեկը դաշնամուր է նվագում, թե ձայնագրությունն է միացրած։ Հա, չէ։ Հա, ձայնագրությունն է։ Մեծ լամաջո։ Big Lamajo. Welcome to Brochet. Հա, այնտեղ ճակատին գրած էր այս Brochet-ը։ Լավ, սենդվիչ, մենդվիչ, հա։ Պիցա, ստեյք էլ կա, հեսա։ Քարի ստեյք, քարի վրա։ Ես է կարդում եմ ստոն, մտածում եմ չքար է, սեպաստ։ Դու ասա է, ձուկ կա, ամեն ինչ կա ստեղ, առնում։ Հա, մնում է համով ելնի։ Հա, այդ շատ կարևոր է։ Ես էլ Rialton։ Տես սրանք փագել են, էլի, ամառը սա լրիվ բաց տերասա էր։ Ես ինչեր են ընդ դրե վերևը լնայ։ Գեղեցիկ։ Այդ արեստական է այդ բույսերը։ Հա, ինչ է։ Ստեղ էլ գրել են, որ Love is here։ Սենց լավ խոսքերը խի հայերեն չեն գրում։ Տրամադրություններս բարձանա։ Cheesecake։ Քիչ ինչ որ ջուր լիներ, լողավազան լիներ, Rialto դրել են, ոչ մի Rialto հիշեցնող բան չկա։ Ամառը երևի ելնում է, էլի մի բան։ Չեմ հիշում այստեղ ջուր։ Այն վերևն էր շատրվանը։ Իսկ այստեղ չեմ հիշում։ Այստեղ էր։ Այստեղ մեծ լողավազան է։ Հա։ Ջրով, բայց բերել են սենց մի հատ DSP-ով փագել են։ Այս շինությունը այս քանի տարի է սենց ոչ աշխատում է, ոչ
քանդվում է։ Հա, բայց ինչ-որ գործընթաց են սկսել։ Վերանորոգման, թե քանդման։ Այս ծառայելը տես ոնց է, ասենց գնացել, պտտվել, ստեղից դուրս եկել։ Հա ջան։ Ինչ։ Շուտով այստեղ հանող սախտաղակ։ Որտեղ։ Հա, ես էլ նկարում եմ, դժգոհում եմ, ասում եմ գեղեցիկ շատեր բաներ։ Չասնում գեղեցիկ սարքում են։ Բայց այդտեղ շատեր բան է եղել ոնց էր, չէ՞։ Ջուր է եղել։ Հա, չի աշխատում հիմա։ Հա, ջրվեժ է եղել։ Դե որ sense բաներ սարքեն, որ դուց աշխատի։ Չէ, բայց սա այստեղ շուտվանից էս մի մետրոյի պատճառով են անջատել։ Մենք հակառակը Մետրոն ջուր էր գնում։ Հա, ստեղից ջուր էր գնում Մետրոյի տակ ջուր է գնացել, այդ պատճառով դադարեցել են։ Ես չեմ իմացել։ Իսկ պաղպաղակը ինչա կան ալնելու։ Տայսկի։ Տայսկի։ Շպակն ռոլերի նման։ Հա, ինչ հետաքրքիր է։ Հետաքրքիր բան է լինելու, մի երևի 10 օրից վերջացնեն։ Հա։ Դոջը որն է։ Դոջկա։ Հա։ Ոնց որ հանել են, չկա։ Դուք երկուսով եք աշխատացնելու։ Ինչպես։ Կաֆեն աշխատում է։ Հա, բայց չէ։ Հա։ Ինը սա։ Վարչակալել եք, հա։ Ու վերանորոգում եք ձեր ուժերով։ Կեցես։ Դե ձեր գործերին հաջողություն։ Իսկ ոնց է կոչվելու, որոշել եք։ Այս ռոլ։ Այս ռոզ։ Այս ռոլ։ Ռոզ։ Ռոլ։ Ախ, ռոլ, հա, հասկացա։ Լավ։ Գնացինք։ Տենում ես, ես այդ չգիտեի, որ մետրոյին բաներ անում ջուր էր գնում։ Մենք ես հիշում եմ Արմենը, որ փոքր էր, այստեղ նավ էինք, հիշում ես։ Այստեղ էր թե այն մի լողավազանում, նավ էր քշում։ Ինքը։ Հա, ուպրավլյայում նավ էր։ Yeah. Ինքը Վարդանը, մենք բոլորս իրար հետ։ Հետաքրքիր ասքի չեմ հիշում։ Ես լավ հիշում եմ։ Այն մեկն էր, հա, երևի։ Այն մեկն էր, հա։ Հա։ Այս KFC-ը կոչվում։ Այո։ Սա լավ օրինակ է, ոնց է կարելի սանձարձակվել։ Կովիդից արագ բան եղավ, զարգացավ KFC-ն։ Տարածքներ գրավեց։ Պես շատրվան են սարքես, նայել են կամարը, հա, լավն էր, հա։ Հովեր տար, հովեր։ Ամեն ինչ լավ է, բայց որ այգից զրկում են լավ չի, էլի։ Այսքան մեծ ես էլ ոչ մի անգամ չեմ տեսել թե սաղսեղանները զբաղված լինի։ Այս էլ յասամաններ են անետ։ Հա, էլի։ Ոնց որ, պտի որ։ Ահա, հեսա, տես ծաղիկները կար։ Արդեն ծաղիկ է տվել։ Հա, ուղղակի չի բացել։ Չէ, այդ մութը շատ չեմ կարա ցույց տամ Անահիտ ջան։ Փորձի կարող է Ահա, լույսը վառեցին։ Գայ։ Հա, Այո, տենում ես, չէ։ հիմա յասամանի բուրմունքը մի քիչ հետո, մի քանի օր հետո կլինի։ Հա։ Բայց դու տեսար ոնց պատվերով լույս վառեցին։ Ես էլ յասամ։ Հա։ Այդ բարձր է չեմ կարա արդեն այդքան բարձրանամ։ Եվ Ավետիք Իսահակյանը։ Մետրանովից են դուրս գալի, երիտասարդները, մենք էլ հրաժեշտի գործընթացը սկսենք, չէ Անահիտ։ Սկսենք։ Լավ մնաք։
Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Միշտ առողջ։ Բոլորին։ Իմիջիալուց եթե մենք շուտ դուրս գայինք, մենք չենք կարողանալ, որտեղ քամին սարսափելի ուժեղ էր։ Այսօր, չէ՞։ Հա։ Հատե լուսնին նայենք, երջում։